Ինչպես պարտվել տիրանալով միլիոնավոր մարդկանց սրտերին, Կաբո Վերդեի հավաքականը դարձավ սպորտային աշխարհի ամենաքննարկվող թեման Արգենտինայի հետ պատմական հանդիպումից հետո։ Աֆրիկյան փոքր կղզու թիմը Մայամի Գարդենսում 3-2 հաշվով պարտվեց աշխարհի գործող չեմպիոնին ու դուրս մնաց աշխարհի առաջնությունից։ Չնայած սրան, Կաբո Վերդեն Հյուսիսային Ամերիկայից հեռանում է գլուխը վեր պարզած։ Կաբո Վերդեի երկրպագուները լի են հպարտությամբ, քանի որ նրանց թիմը մինչև վերջ համար դիմադրություն ցույց տվեց Մեսսիին եւ խաղանկերներին, խփելով 2 փայլուն գոլ։ Խաղից առաջ ամեն ինչ մեր դեմ էր, բոլորը կարծում էին, թե մենք խոշոր հաշվով պարտվելու ենք, բայց մեր ֆուտբոլիստներն իսկապես լավ խաղացին, նրանք իսկական դժոխք ստեղծեցին մրցակցի համար, գիտեք, ոսկե տղան, Մեսսին նրանց թիմում է խաղում, բայց մենք այնքան մոտ էինք հաղթանակին, ես անչափ հպարտ եմ Կաբո Վերդեով։ Խաղի ավարտից հետո բոլոր արգենտինացիները մոտենում էին ինձ եւ խնդրում փոխանակել մարզաշապիկները, ասում էին, որ մեծ հարգանք ունեն մեր հանդեպ, սա մի բան է, որը ես չեմ կարող բառերով բացատրել, սա 500,000 բնակիչ ունեցող երկիր է, որի անունն այժմ ամբողջ աշխարհի շուրթերին է։ Երկրպագուները նաև գովեստի խոսքեր են հնչեցնում թիմի անվիճելի առաջատարի 40-ամյա դարպասապահ Ոզինյայի հասցեին, որը եւս մեկ տպավորիչի ելույթ ունեցավ մունդիալում կատարելով 8 սեյվ։ Ոզինյան մեզ ճանաչում բերեց, նա բոլոր ժամանակների լավագույն դարպասապահն է ինձ համար, 40 տարեկան է, նա մեզ համաշխարհային փառք բերեց։ Ոզինյան այժմ այնքան հայտնի է, որ դարձել է սոցցանցերում աշխարհի ամենաշատ հետևորդներ ունեցող դարպասապահը, ավելի քան 20 միլիոն հետևորդ Ինստագրամում։ Այս ցուցանիշով նա շրջանցեց Բելգիայի ու Մադրիդի Ռեալի դարպասապահ Տիբո Կուրտուային։ Ոզինյայի հետևորդների թիվը գրեթե 40 անգամ մեծ է իր երկրի բնակչության թվից։ Մենք տխուր ենք, որովհետև բնականաբար ցանկանում ենք հաղթել փլեյօֆի խաղում։ Նաև գիտակցում ենք, որ խաղալու ենք աշխարհի գործող չեմպիոնի դեմ։ Միևնույն ժամանակ մենք հպարտ եւ բավարարված ենք մեր անցած ուղիով։ Խաղից հետո Արգենտինայի երկրպագուները չէին թաքցնում հիացմունքը պատվախնդիր մրցակցի նկատմամբ։ Ճշմարտությունն այն է, որ նրանք հավասարը հավասարի պես պայքարեցին մեր դեմ։ Ոչ ոք չէր սպասում, որ խաղն այսքան բարդ կլինի Արգենտինայի համար։ Մենք արդյունքից գոհ ենք, բայց խաղից չենք կարող գոհ լինել։ Կաբո Վերդեի հավաքականի ֆուտբոլիստը չկարողացավ զսպել արդյունքները պարտությունից հետո։ Նրան մխիթարում էին կինն ու որդին։ Խաղից հետո ամեն ինչ չէ, որ խաղ է ընթացել։ Արգենտինայի եւ Կաբո Վերդեի հավաքականների որոշ երկրպագուների միջև ծեծկռտուք է տեղի ունեցել։ Հաջորդ փուլում Արգենտինայի մրցակիցը Եգիպտոսն է։ Ահարոն Հայրապետյան, Էպիկենտրոն։